Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք դերունական աղոթքով սկսենք մեր այս սերտողությունը, որովհետեւ աստվածային առաջնորդությամբ, աստվածային իմաստությամբ, անոր լույսովը ոչ թե միայն քալենք, ոչ թե միայն ապրենք, այն նաեւ նույն այդ լույսով իր ներկայությունը վայելենք, իր սերը եւ խաղաղությունը, ինչ որ այսօր վստահ եմ, որ բոլոր ժամանակներն ավելի այդ գարիք ունենք, Աստծո սիրուն եւ խաղաղության։ Ուստի եկեք դերունական աղոթքով մեր աղոթքը բարձրացնենք առ Աստված եւ ասենք. Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես արքայություն քո Եղիցին կամ քո, որպես հերգինս եւ երգրի։ Ըս հաց մեր հանաբազոր դու մեզ այսօր Եվ թող մեզ զբարդիս մեր, որպես եմ մեկ թողունք մերոց բարդաբանած։ Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ բրգյազ մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և պարկ, հավիդյանս հավիդենից ամեն։ Իմաստություն հոր Իսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջիկո համենայն ժամ, իչար խորրթոց իպանից և իքործոց բրգյազ մեզ, Եվ ողոր միակո արարացոց և մեզ բազմամեղացս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 34-րդ Սամոսը, անդադար դերը պիտի օրտնապանեմ, անոր օրդներկությունը շրտներուս վրա պիտի ելա շարունակ, դերն է միակ բարձանքս, ես դիրոջ թիմեցի և աղոթքիս պատասխանեց, զիս ազատեց բոլոր վախերես, Դիրոջ մոտեցեք, որբեսի ուրախությամբ ճարակայթեք, և հուսախապ չգլար բնավ։ Ջաշագեցեք և դեսեք, թե ինչքան քաղցր է դերը, երանի անոր, որ դիրոջ կավավինի։ Հզորակույն մարդիկն իսկ գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան։ Եկեք որդյակներ մտի գրեք ինձի, Եվ ես սեզի սորվեցնեմ, թե ինչ է դիրոջ վախը, գուզես երգար կյանք ունենալ, գուզես բարոր օրեր դեսնել, լեզուտ չարախոսութեն է հերուբահ է, շրտներըտ պնավ թող նենկություն չխոսին, հերու մնաչարիք են և պարիքր է, խաղաղություն գամեցիր և զայն հետաբնթ է, դիրոջ աչկերը արդարներուն վրա գհսկեն, Ագանչները միշտ պատրաստ են անոնց աղաչանքը լսելու։ Տեսեք ինչպիսի վստահություն մգուդա Սամոս 2 Դավիթ։ Վստահությունը, ներշնչումը, որ այսօր յուրաքանչյուրս անխդիր գարիք ունենք այդ բոլորին։ Յուրաքանչյուրս անխդիր այդ բոլորին փնտրտուքի մեջ ենք։ Խաղաղություն, բժշկություն, մխիթարություն, ապահովություն, սեր, հավատք, հույս, վստահություն, ինչ որ այսօր գաբրինք այնպիսի պայմաններու մեջ, ուր այս բոլորը ոչ թե սկսած են նվազիլ, այլ ընդհանրապես չգան, Նույնիսկ եթե կան խապուսիկ են այնպիսին, որ ժամանակավոր հիմա կան քիչ մետո արդեն չկան, անհետացած են։ Եվ անոր ամարալ Դավիթը կսորվեցնե, կհիշեցնե, ըսելու համար, սորվեցնեմ ցեզի, թե ինչպես պետք է ապրիք, սորվեցնեմ, որու պետք է ապավինիք, որու պետք է վստահիք, Եվ առավել ևս վերջին երկու դողերը գուկա և գվստահեցնեն և գսե դիրոջ աչկերը արդարներու վրա են գհսկեն, իսկ անոր ագանչները պատրաստ են մեր աղաչանքը լսելու։ Սիրելիներ, եթե Աստծո աչքը մեր վրա գհսկե, եթե Աստծո ագանչները պատրաստ են լսելու մեր աղոթքները, ուստի եկեք այս վստահությամբ Այս հավատքով բարձրացնենք մեր աղոթքը և խնդրենք Աստծուց։ Ինչ
ամեն բանի առաջ հոգիի բրգություն, ամեն բանի առաջ իր կամքին կատարումը, ինչպես Քրիստոս պիտի սորվեցներ, երբ գաղութեք, նախ խնդրեցեք Աստծո կամքը, և ինչ է Աստծո կամքը, մեր հոգինորու բրգությունն է, ինչ է Աստծո կամքը, մեղավորին վերադարձն է, ինչն է Աստծո կամքը, մեր երկնքի արքայություն ժառանգորդներ դառնալն է, այս է Աստծո կամքը։ Աստծո ուզածը ինչ է սիրելիներ, մեղավորին վերադարձն է։ Անարակ որդին հոր ուզածը ինչ է, եթե ոչ իր որդին, որ քնած հեռացավ, իր ամբողջ ունեցված իրեն ինքած բաժին արավ եւ քնած, բայց հորը ուզածը ինչ էր, ինչ կսպասեր հայրը, եթե ոչ անոր վերադարձը։ Եվ երբ որ Քրիստոս կսե գաղութեք, աղոթեցեք եւ ամեն բանի առաջ Աստծո կամքը խնդրեցեք եւ Աստծո կամքը մեր հոգիներու բրգությունն է։ Հետևաբար, երբ գաղութենք անոր, որուն ականջները պատրաստ են մեր աղաչանքը, մեր խնդրանքը լսելու սիրելիներ։ Եվ Քրիստոս գշարունակե եւ գսե, նախ խնդրեցեք Աստծո կամքը, որ մե հետո այդ բոլորը պիտի դրվին։ Հետևաբար եկեք այսօրը խոնարեցնենք մեր անձերը, փանանք մեր սրտերը, այնտեղ լեցուն մտահոգություններով, դժվարություններով, ցավով, դարաբանքով, անորոշությամբ, ահուտ հողով եւ խնդրենք իր մե, որ մեզի դա այդ խաղաղությունը, խնդրենք իր մե, որ մեզի դա այդ հոգիի բրգությունը, խնդրենք իր մե, որ իր ներկայությամբ մեզ սփոփե, մեզ մխիթարե, մեզ զորացնե եւ մեզ սիրով լեցնե, որովհետեւ նույն սիրովը զինք սիրենք, մեր նմանները սիրենք եւ անով դառնանք իրապես որտեղիր զավակները, Աստծո եւ ժառանգորդները երկնքի արքայության։ Եկեք դեր ողորմի աղոթքով յուրաքանչյուրը ուր որ ենք, ինչպիսի պայմաններում մեջ որ ենք, մեր աղոթքը բարձրացնենք եւ Աստծո առաջ բերենք մեր դժվարությունները, մեր նեղությունները եւ ասենք քո հայրական սիրովդ եւ հոգացությամբդ նայիր, տես, լսե մեր գարիքները, մեր դժվարությունները, մեր պետքերը, մեր բարակաները, մենք եւ ըստայնը մխիթարություն պետք է մխիթարե, զորացնել պետք է զորացուր, բժշկել պետք է բժշկե, նորոգել պետք է նորոգե, դու գիտես ինչ որ պետք է մեզ համար, որովհետեւ ամեն բարիք միայն քեզ մեկ կա, ով է նա Der vormia, der vormia, der vormia, Năncețe
Աստված հարցն մերոց որ ավավեր ես նեղվելոց դեր ողորմյա դեր ողորմյա Հիսուս փրկիչ մեզ ողորմյա դեր ողորմյա դեր ողորմյա դեր ողորմյա ողորմությամբ եւ կտությամբ նայիր մեզ մե յուրաքանչյուրին ով երտնավոր հայր խոնարեցուր քո ագանչդ եւ լսե մեր աղոթքները մանավանդ վստահությամբ գտիմենք քեզի այն հույսով եւ հավատքով որ դու պատրաստ ես քո ագանչներդ լայն փածած լսելու մեր աղաչանքը, մեր խնդրանքը, մեր աղոթքները մեր խնդրածեն, մեր իմացածեն ավելին գիտես մեր կարիքները ինչ են գիտեսնես մեր դժվարությունները, մեր նեղությունները եւ սակայն այն անդարբեր չես այդ բոլորին դիմաց լուր չես մնացած այդ բոլորին դիմաց ընդհակառակը գոգնես, կմիջամտես, կառաջնորդես, կլուսավորես բայց հաճախ չենք անդրադառնալ այդ բոլորին, որովհետև ուրիշ բաներով զբաղենք, մեր մտքերը այլ ուրիշ մտահոգություններով ծանրաբեռնված են, մեր աչքերը, մեր ականջները ուրիշ ուղղությամբ են, լսելու կամ տեսնելու այլ ուրիշ բաներ, անորամարալ հաճախ կդժվարանանք տեսնելու, լսելու ու մանավանդ հասկանալու, թե ինչպես կգործես ինչպես կմիջամտես մեր մարդկային կյանքի մեջ։ Անորամարալ գաղութենք և կխնդրենք քեզ մե, որ իմաստություն դաս, փանաս մեր աչքերը, մեր ականջները, փանաս մեր գարձրացած, քարացած սրտերը, որպեսզի մենք կարենանք ոչ թե միայն հասկանալ, ըմբռնել, տեսնել, լսել, այլ առավել ևս ապրիլ ու վայելել քո ներկայությունդ, քո սերդ եւ քո խաղաղությունդ։ Այսօր համայն մարդկությունը դարաբանքի նեղության դժվարության մեջ է, ահութողի սարսափի մեջ է, ու մանավանդ մահվան ստվերը, մահվան շուքը յուրաքանչյուրիս հետ կպտտի։ Եվ որով որ ժամանակն է հասած, մեկնելու այս աշխարհը։ Եվ սակայն այս մահ գոչվածը ահութով ու սարսափ պատճառած յուրաքանչյուրիս որոնց իմաց սակայն տուն ինքդ քու կյանքի օրինակովդ քու խաչելությանբդ, թաղմանբդ ու մանավանդ հարությանբդ եկար ցույց տալու, սորվեցնելու եւ ըսելու մահ ուր է քու խայտոցդ, ուր է քու հաղթանակդ։ Զորացուր մեզ
բահբանե մեզ, իմաստություն դուր մեզի, ավելցուր մեր հավատքը, որպեսզի կարենանք իրավես այս հավատքով, այս վստահությամբ, շարունակել փարի պատերազմը, բահել հավատքը, ավարտել ընթացքը, որպեսզի արժանի լանք երկնքի արքայության։ Հիշեր բոլոր այն բարակաները, որոնք այսօր ինչ-ինչ պատճառներով հավատքի թերացում ունեն, զորացուր զիրենք։ Գաղութենք բոլոր անոնց համար, որոնք ինչ-ինչ պատճառներով տագավին խավարի մեջ են, լուսավոր է զիրենք։ Ի վերջո, գաղութենք մեր բոլորին համար, որ հաստատում բայես մեզ, մեր հավատքի կյանքի մեջ, մանավանդ քալի կորերուն համար։ Ինչ որ դու պատմեցիր, բացատրեցիր, խոսեցար ու ներկայացուցիր քո աշակերտներուդ քալի կորերը ինչպիսին լալուն համար։ Եվ մենք միշտ պիտի պարավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, Հավիտյանը մինչև Հավիտյանս։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, բարի երեկո։ Անցաշաբաթ հիշեցուցի, թե ինչպես իր հավարդին հաստուցինք Աստծո օգնությամբ, Աստծո օրհնությամբ եւ իմաստությամբ, անոր առաջնորդությամբ փորձեցինք ամբողջացնել Դանիելի մարգարեությունը, տեսնելու համար, թե այնտեղ արձանագրվածները միայն պատմական չէին, այն նաև գալիք օրերուն համար։ Գալիք օրերը սելով նկատի առինք Դանիելեն հետո եկած ժամանակահատվածը, Քրիստոսի ժամանակահատվածը եւ ինչու՞ չէ նաև այսօր մեր այսօրվան իրականությունը։ Եվ փորձեցինք տեսնել այնտեղ, թե ինչպես Աստվածը սկիզբեն մարգարեի ջամփով Դագավին քիչ մնալ առաջ թագավորին ընդմեջ են, թագավորին տված դեսիլքի ջամփով Աստված եկած ցույց տալու, թե ինչեր պիտի պատահին գալիք օրերուն, գալիք ժամանակահատվածին, գալիք թարերուն, օրեր ոչ թե անմիջական օրեր, թարեր, երկար թարեր, եւ այդ թարերուն ինչեր պիտի պատահին, այդ բոլորի մասին անդրադարձավ Աստված, եւ այդպես պատգամներ ուղղեց մարգարեին, որպես մարգարեն այդ բոլոր արձանագրե եւ փոխանցե իրեն հաջորդող եւ ինչու՞ չէ նաեւ այսօր քալիք բոլոր սերունդներուն համար։ Ինչու՞, որպեսզի կարդան, կարդալով սորվին, սորվելով դաստիարակվին, դաստիարակվելով պատրաստվին քալիք օրերով։ Եվ քալիք օրերը սելով կնշանակե Քրիստոսի քարոստին։ Եվ հետաքրքրականորեն հետեւյալ հարցումը հաջող կրնանք հարցնել։ Ըստ համար թե արդյոք այս բոլորը, որ արձանագրվեցան կամ արձանագրված են, արձանագրված են որպեսզի կատարվին, արձանագրված են ինչ որ պիտի կատարվին, կամ ինչ այս բոլորին այսպես ասած քաղտիկը ինչպես է, ինչպես կարելի է հասկանալ այս բոլորը։ Սիրելիներ, հետևյալն է այդ տվյալ հարցումի պատասխանը։ Առաջին, Աստված ինքը ամենակետ է կամ չէ։ Եթե Աստված ինքը ամենակետ է, որ գրչա ամեն ինչ գիտե, առավել եւս Պողոս Արաքյալի բացատրությամբ, Աստված նաեւ գսե գզնե եւ գքննե մարդոց խորհուրդները, մարդոց մտածելակերպը, ինչպես Սամոս 2-ում դիսե, «Տուն իմ նիստուգածս գիտես, իմ ելնելս, իմ մտնելս, իմ երթալս, իմ քալս, իմ քնանալս, իմ արթնալս, այդ բոլորը քեզ համար հստակ են, բարձ են, բացահայտ են»։ Եթե այս բոլորը հստակ են մեզի համար, որ Աստված ամեն ինչ գիտե, ուրեմն կնշանակե, երբ որ Աստված այդ պատգամները գուտար այն հերանեկարով, որ քալիք ժամանակահատվածներու մեջ մարդ արարած կոչվածը, մարդկային մտածելակերպը, մարդկային ապրելակերպը, մարդկային ամբողջ թրվածքը պիտի լա այնպիսին, որուն հետևանքները պիտի լան այսպիսին,
Ամենաբարձ օրինակ մտալու համար։ Երբ որ Արիտոմը ավետարաններեն գքավենք մենք այդ թրվակը, պատմությունը։ Երբ որ Արիտոմը անդամալույցը 4 երիտասարդներ պատկարակի վրա փերին եւ տեսան որ սենյակը կամ այն տունը որ Քրիստոս գտնվեր, Հիսուս գտնվեր, դժվար թե ներս մտնեին, մտածեցին փոխանակ ետ վերադառնալու, առաստաղը քագեն եւ այնտեղ են իջեցնեն պատկարակով այդ անդամալույցը եւ Քրիստոսի առաջ փերին գսե արչեւ իջեցին եւ Քրիստոս երբ տեսավ անոնց հավատքը թե ինչպես դերի չդրին, երբեք չսին, գիտես ինչ, հիմա այս խջողված վիճակի մեջ երթանք վաղը կուկան, կամ քան շաբաթ կուկան, այդպես չրին։ Առաստաղը կագեցին և Քրիստոս կսե, դեսնելով անոնց հավատքը, չսամ անդամալուծին, մահի չդարդունըտ կնա, այլ սամ անդամալուծին, մեղկերը ներբածը ման կեսի։ Եվ ավետարանի չկներգայացն է, ըսելով, և ներգաները, ըսկսան իրենց մտքի մեջ, այնպիսի արտահայտություն ունենալ, ըսել, որ ով է այս մարդը, որ մեղքերու քավություն եւ թողություն կուտա, որտեղ իր ռածը հայհոյություն է, միայն Աստված ինք կրնա մեղքերու քավություն եւ թողություն շնորհել։ Եվ ավետարանի չդավեցնե եւ կսե, Քրիստոս իմանալով անոնց մտքի խորհուրդները, որը կնշանակե տեսեք, իրենք պետք չունին արտահայտվելու։ Մենք այսօր պետք չունենք արտահայտվելու, խոսելու, բարեր ըսելու, որտեղ արդեն իսկ ինք գիտե մեր ամբողջ գազմվածքը ինչ է։ Ինք գիտե որ մեր ամբողջ նիստուգածը ինչպիսին է։ Մենք ինչ կմտածենք հիմա իմ խոսած Պաուլոս նաև ինք գիտե որ մտքից մեկ բաժինը նաև ինչ կմտածի։ Այսօր հաճախ ունենք այդ երևույթը, գիտեք, եւ որ այսօր մենք կխոսենք, 2 հոգիներ, 3 հոգիներ, 4-5 հոգիներ իրարու հետ կխոսին, մեկը որ կխոսի, մյուսը կսկսի մտածելու։ Եվ սակայն Թիմոթեոս անձը չի գիտեր որ ես կամ դու կամ մյուսը ինչ կմտածենք, բայց Աստծո վարակային ինքը գիտե մենք ինչ կմտածենք։ Քրիստոս ինքը գիտե մենք ինչ կմտածենք։ Եվ հետևաբար Աստված գիտնալով որ քալիք սերունդները, քալիք ժամանակահատվածի մարդկություն կոչվածը ինչպիսին պիտի լա իր մտայնությունը, ինչպիսին պիտի լա իր ծրագիրները, իր մտածելակերպը, այդ բոլորը կանխեց եւ սա այս մտածելակերպը ունենալուն համար այսպիսի հետևանքներ պիտի ելան։ Եվ որովհետեւ նաև այս բոլորը հասնի նաև ավարտին, որ պիտի ծառայեցնե փրկության ծրագրին, կսե այլատենան այսպիսի երևույթներ պիտի բարձվին։ Եվ հետևաբար սիրելիներ, Աստված ինքը սկիզբն այդ բոլորը կանխեց եւ արձանագրել դեպի մարգարեին, ոչ թե միայն Դանիելին, Երեմիային, Եսային, Եզեկիելին եւ մնացյալ մյուս մարգարեներուն, ըստ իր համար որ այս բոլորը արձանագրեցեք, ի բանջել արգին գնքեցեք, քիրքը կոծեցեք, փագեցեք, մինչև որ հարմար ժամանակը կա, երբ որ բացվին այդ գնիկները, բացվի այդ քիրքը, որպես այնտեղ մեջի քրվածները գա դարվին եւ իրենց լրումին հասնին։ Եվ այս բոլորը ինչու, ոչ թե միայն գարտալու սերդելու, այլ ոչ թե միայն հասկանալու, այն նաև թաստիարակելու, պատրաստվելու քալիքին եւ այդ քալիքը ինչպես քիչ առաջ ասվեցա Քրիստոսի երկրորդ քալուստն է։ Հետևաբար ինչպիսի պատրաստություն ունենք այդ քալիքը դիմավորելու համար։ Սիրելիներ, բավարար պիտի չլա բարձրացած գիտնալ, որ այսպիսի թեփքեր պիտի պատահին։ Լավ պատահեցան, հետո ինչ։ Եթե այդ թեփքերը պատահեցան, հետո իր քալուստն է, ես ինչպիսի պատրաստություն ունիմ այդ քալուստը դիմավորելու համար։ Եվ անորոշ միջայլոց, երբ որ Դանիելի մարգարեությունը ավարտեցինք, այսօր որ պիտի սկսենք նոր նյութովը, այսպես ասած, նոր քիրքովը, եւ անալ արագած քիրքն է։ Հետաքրքրական Աստվածաշունչ Մատյանը եւ այս բարակային 5 դագարանյան հատվածը բաժինը ունի գլխավոր 3 խմբավորումներ՝ օրենքի քիրքեր, մարգարեություններ եւ քիրքեր, որոնք իմաստասիրական, բանաստեղծական քիրքեր են։ Օրենքի քիրքերը հստակ են, որ օրենք կփոխանցեն։ Մարգարեական քիրքերը հստակ են, որ մարգարեական պատգամներ կփոխանցեն։ Իսկ քիրքեր կամ իմաստասիրական պատմական քիրքեր են, որոնք կներկայացնեն մեզի խրատներ, Սամոսներու բարակային երգեր, իմաստություն Սողոմոնի օրինակհամար իմաստասիրական խոսքեր, արտահայտություններ եւ կամ ինչու՞ չէ նաեւ բադումներ, օրինակի համար Հոբի քիրքը, Եստերի քիրքը, Հռութի քիրքը, որոնք պատմական քիրքեր են, անձերու պատմություններն են, սակայն այդ բոլորին մեջ են դարձյալ մեզ կներկայացնեն
Եվ անոր մեջ տեսնելու Աստծո պատվիրանները, եւ ինչու՞ չէ նաեւ անոր մեջ տեսնելու որոշ մարգարեական պատկաններ եւս, եւ ինչու՞ չէ նաեւ անոր մեջ տեսնելու Աստծո բռնության ծրագիրը եւս։ Ինչպես օրենքի գիրքերում բարակային չոր ցամաք, այսպես ասած, չափված սեպված միան օրենքներ չեն, որ ներկայացված են։ Այո, օրենքներ են դրված են այնտեղ, բայց նաև այդ օրենքներու կողքին այնտեղ մենք կհանդիպենք պատմությունները օրինակի համար, եթե առաջին 5 քիրքերը օրենքի քիրքեր են, ծննդոց, ելից, ղևտացոց, տվոց, երկրորդումն օրինաց, սակայն այնտեղ օրենքի քիրքեր ըլլալով հանդերձ, այնտեղ նաև կան պատմություններ, օրինակ Իսահակի պատմությունը, Աբրահամի պատմությունը, Նոյի պատմությունը, Հակոբի պատմությունը, 12 ցեղերու պատմությունը, կամ Եգիպտոսի այնտեղ իրենց ըստրգության պատմությունը։ Ինչպես նաև մարգարեական քիրքերը, եթե մարգարեական պատգամներ կան, բայց այնտեղ եւս կան պատմություն արձանագրված հատվածներ, օրինակ Իսրայելի ստրգությունը, Իսրայելի հալածանքը, Գոդորածը, Երուսաղեմի ավերումը, Դաջարին գործանումը։ Հետևաբար կտեսնենք, որ եթե նույնիսկ խմբավորումներ կան, այդ խմբավորումներում մեջ նաև ներառնված են կամ միախառնված են այսպես ասած եւ պատմական, եւ իմաստասիրական, եւ բանաստեղծական, եւ երգի, եւ օրենքի, եւ պատգամներու եւ մարգարեություններու։ Սակայն այս ամբողջը գոչված որպես 5 դագարան ուրիշ բան չեն ներկայացներ, եթե ոչ Աստուծո փրկության ծրագիրը։ Օրենքի ճամփով, մարգարեության ճամփով, կամ քիրքերու իմաստասիրական կամ բանաստեղծական քիրքերու ճամփով։ Որ կնշանակի քրելու ոճեր են, եթե տարբեր քրելու ոճեր են, քրելու եղանակներ են, սակայն մեկ նպատակ կհետապնդեն Աստուծո փրկության ծրագիրը պատրաստված անգյալ ինգած մեղքի դիրմի ցեղի մեջ ինգած մարդ արարածին համար։ Եթե մենք այսօր պիտի սկսենք Արագած քիրքի սերդողության, Արագած քիրքը որպես ծանոթ այն քիրքերու շարքին մաս կգազմե, որոնք կգոչվին քիրքեր, այսինքն օրենքան նույնիսկ քիչաճ սպեցիալ չէ, եթե նույնիսկ անոր մեջ օրենքներ գրնան գտնել տեսնել, սակայն որպես խմբավորում այդ քիրքը գպատկանի այն խմբավորումին, որ քիրքեր կամ իմաստասիրական կամ բանաստեղծական քիրքերու այդ շարքի մեջն են։ Եվ ավանդության համաձայն նաև Աստվածաշունչ մատյանի մեջ մենք կհանդիպենք քանի մը քիրքերու, որոնց հեղինակը նույնն է։ Այս բարակային Արագած քիրքն է, եթե մեր սերդողության առարգան, այդ հեղինակը, որ այս բարակային Սողոմոն իմաստուն թագավորն է, Դավիթի որդին, Դավիթի աջորդը, իրեն նաև կպատկանի ժողովողի քիրքը, իրեն նաև կպատկանի երկերկոց քիրքը։ Ինչպես նաև ոչ մեր ընդհանրապես իմացած գիտած Աստվածաշունչ մատյանի ցանկի մեջ, բայց երբ որ քրափար Աստվածաշունչի ցանկը ուսումնասիրենք, ապա այնտեղ կտեսնենք մեկ այլ ուրիշ քիրք մի ևս, որ կգոչվի իմաստություն Սողոմոնի քիրքը, որ դարձյալ ավանդության համաձայն գսվի, որ հեղինակ ինք որպես Սողոմոն իմաստունն է։ Բայց շատ չընդարձակվելու համար Արագած քիրքը, ժողովողի քիրքը եւ երկերկոց քիրքը, որպես նույն հեղինակի քրիչեն, մտքեն, սրտեն, հոգեն բխած քրությունը մեզի կներկայացվի 5 դագարանյան քիրքերու ցանգին մեջ։ Բայց հետաքրքրականորեն, երբ որ մենք կփորձենք ուսումնասիրել այս քիրքը, Արագած քիրքը, ապա պիտի տեսնենք, որ այնտեղ այնպիսի նրբություններ կան, որ հետագային մեր հաջորդող սերդողություններու ընթացքին այդ բոլորը պիտի փորձենք լույսի բերել, որպեսզի նաև կարողանանք քաղել այն քասերը, որ պետք է որ քաղենք անպայման։ Բայց հետաքրքրական է, երբ որ մենք կփորձենք սերդել Արագած քիրքը, նախ առաջին հերթին մեր միտքը ուկա հետևյալ հարցումը. ինչու Արագած քիրք ուսումնասիրել, ինչու Արագած կգոչվի այս քիրքը, ինչու արագներով կներկայացվի ըսվածը, եւ արդյոք ինչ ունենք սորվելիք այս քիրքեն։ Որտեւ եթե այս քիրքը Սողոմոնի իմաստուն ինքը գրած է, եթե այս քիրքը 5 դագարանի քիրքերու ցանկին կպատկանի, եթե այնտեղ մենք պիտի չկարենանք գտնել, փորձել, որ այնտեղ ինչ են պատկամներ, որ մեզ կփոխանցվին, ապա կդառնան մեր այս աշխատանքը այսպես ասած ժամանակավրեպ, ժամանակի կորուստ։
Բայց երբ մենք կգարտանք մեր եկեղեցական հայրերու եւ այս բարակային Գրիգոր Դաթեվացի կորձերը եւ առավել եւս այն կորձը, որ հadoop ուսումնասիրության առարգա դարձած է, Սողոմոն իմաստունի քիրքերը եւ այս բարակային արագած քիրքը, ապա պիտի տեսնենք, որ այնտեղ քանիմը բացատրություններ մեզի կուտա Գրիգոր Դաթեվացին։ Երբ կփորձենք պատասխանել այն հարցումին, ինչու ուսումնասիրել արագած քիրքը, ինչն է նպատակը ուսումնասիրության, այսինքն ինչ պիտի, երբ որ բանը ուսումնասիրենք, որոշ բաներ դուրս բերելու, քաղելու անգե եւ սորվելու անգե բանը։ Գրիգոր Դաթեվացին գսե, եթե այս քիրքերը արագած ժողովողի երկոց քիրքերը խրադներ են, իմաստուն խոսքեր են։ Եթե այդպիսին են այս քիրքերում փոխանցությունը եւ եթե երբեք Աստծո ամփոփ ծրագիրը, փրկության ծրագիրը անգյալ մարդու համար է եւ որովհետեւ նաեւ մարդ արարածը գարնա ըմբռնել եւ հասկանալ այդ փրկության ծրագրին խորքը, նպատակը եւ հոն հասնելու այդ ամփոփ ջամփան միջոցը, ճանապարհորդությունը իմաստություն է պետք։ Եվ հետեւաբար կսե արագած քիրքը ուսումնասիրել անոր համար որովհետեւ անգե քաղաց խրատները, իմաստուն խոսքերը մեզ օգնեն երթալու առաջ։ Եվ պատահական չէ, սիրելիներ, պատահական չէ, երբ որ մենք գխոսենք թարգմանչած վարդապետներու մասին, այսինքն այն վարդապետները, որոնց գլխավորությամբ Մեսրոպ Մաշտոցի, որ քիրերու քյուդը, հայ քիրերու քյուդը, որ դեղի ունեցավ, եւ այդ քյուդով, եւ այդ քիրերով, այդ դարերով Աստվածաշունչ մատյանը թարգմանելու ավանդությունը մեզի կփոխանցե, որ առաջին դողերը կամ առաջին քիրքը, եթե կարելի է այսպես ասել, թարգմանեցին արագած քիրքն էր։ Եվ առաջին դողը, որ թարգմանեցին, հետևյալն էր. ճանաչել զիմաստություն եւ սխրատ, իմանալ հանս հանճարով։ Ճանաչել իմաստություն եւ խրատը, իմանալ, հասկանալ անջարին խոսքերը։ Պատահական չէ, որ մեր նախնիներ, մեր եկեղեցական հայրեր, մեր վարդապետները, մեր սուրբերը, երբ որ թարգմանեցին Աստվածաշունչը, առաջին դողերը թարգմանության ասոնքին։ Որ կնշանակես սիրելիներ, եթե կուզեմ ես ցերծքել փրկություն, եթե ես կուզեմ գիտնալ, հասկանալ հավիդենական կյանքն է, կամ այս կյանքն է, կամ ինչ որ է ամբողջ մարդկային դրվածքը, բայց եթե իմաստություն չունիմ, ինչ է օգտակարությունը։ Ինչպես կրնամ այդ բոլորը հասկանալ։ Որտեղ այստեղ տեսեք նրբություն մգա եւ զանազանություն մգա, իմաստություն եւ գիտություն հասկացողության։ Նույն բաները չեն։ Եվ նույն միտքին երկու տարբեր բառերը չեն, կամ հոմանիշ բառերը չեն։ Մեկը իմաստություն է, մյուսը գիտություն է։ Մենք ընդհանրապես գիտություն կրնանք ցերծել, գիտություն ցերծել, գիտնալ։ Եվ ինչպես կրնանք գիտնալ, սորվելով։ Գիտություն, որ կոչվի բնական գիտություններ, չէ՞, science, physics, քիմիագիտություն, ինչ տարբեր տեսակի գիտություններ, այդ բոլորը մենք ցերկ կցկենք փորձառությամբ, սորվելով, թիդելով, տեսնելով, լսելով։ Իսկ ինչ որ կվերապերի իմաստություն կոչվածին, որում կանդրադառնա արագած քիրքը, որում նաև Մեսրոպ Մաշտոց իր աշակերտներուն հետ միասին կթարգմանե առաջին այդ դողերը, նկատի ունի իմաստություն որպես աստվածային իմաստություն, որ կդրվի մարդուն որպես շնորհք։ Եվ անոր համար է, երբ որ ներսես շնորհալի հայրապետը, իմաստություն պիտի խնդրի Աստծուց։ Ինչպես գաղոթե։ Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն։ Որ կնշանակե այդ իմաստությունը ուրիշ բան չէ, եթե ոչ խորքի մեջ, ինչը Աստծո ներկայությունն է։ Հիսուս Քրիստոս ինք որ իմաստությունն է, հորը իմաստությունն է,
Դուր ինձ այդ իմաստությունը։ Հետևաբար արագած քիլ գնալ, եթե մեզի կներկայացնե իմաստուն խոսքեր չեն միայն, այլ այդ խոսքերեն անտին իմաստություն մնե, այնպիսի շնորհք մնե, որ կդրվի, որպեսզի մարդ արարածը սորվելով այս բարակային այդ խոսքեր, այդ խրատները իմդի ունենալով եւ այդ բոլորին վրա մտածելով, այդ մասին խորհելով, ինք կարենա ինչ անել, հասկանալ այս կյանքի դրվածքը, հաղթահարել դժվարությունները եւ ընդառաջ երթալ հասնելու այդ նպատակին։ Եվ անորամարալ քրության նպատակը կներկայացնե, որ իմաստուն խոսքերու ճամփով եւ աստվածային իմաստությամբ կարենալ հասկանալ կյանքի նպատակը, ինչ է իմաստություն գոչվածը, ինչ են կյանքի դժվարությունները եւ ինչպես կարելի է հաղթահարել այդ դժվարությունները։ Ինչու արակներու ճամփով կներկայացնե, Գրիգոր Դաթևացին կպատասխանե, որտեղ կսի արդյոք կարելի չէ բարձ բառերով ներկայացնել ինչ որ պիտի ասես։ Գիտեք, հաճախ երբ որ բանը պիտի փոխանցվի, մարդիկ կսեն ավելի բարձ է, մի փարթացներ։ Բարձ եղանակով ասե, ինչ որ ասելիք ունիս։ Բայց կսե ինչու արագներով կներկայացվի։ Նույն հարցումը իմիջիալոց աշակերտները հարցուցին Հիսուսին։ Երբ որ Հիսուս Աստծո արքայությունը կներկայացներ արագներով, չէ, Սերնացանի արագը, Որոմի արագը, Ձորենի արագը, Արնի մեջ քանցի արագը, Ցկնորսի արագը, Ցուգերու արագը, ուրգաններով, տարբեր արագներով։ Օրինակ անարակ որդին արագը, այրի գնոջ արագը, տարբեր արագներով եւ աշակերտները հարց տվին։ Ինչու մեզ արագներով կխոսես։ Նախ արագ հասկացողություն ինչ է, արագներ, որ փոքր պատումներ են, բզդիկ պատմություններ են, որոնց միջուկը, խորքը, թասմ ունի փոխանցելիք, խրատն ունի մեզի տանիք։ Գոկտագործե երևույթ օրինակը գոկտագործե ցույց տալու համար աներևույթը, երևելին գոկտագործե սորվեցնելու ցույց տալու համար աներևույթը։ Օրինակ ինչպես Սերնացանին արագը տեսնել է, որտեղ մարդ արարածը նաև ուզե տեսնել բամը, շոշափել, Քրիստոս գոկտագործե այդ շոշափելին, գոկտագործե այդ երևելին, որպեսզի անոր ընդմեջեն սորվեցնե ինչը աներևույթին պատկերացումը։ Աստծո արքայությունը կնմանի հետևյալին եւ պատմեց Սերնացանին արագը։ Աստծո արքայությունը կնմանի հետևյալին Սորենի եւ Որոմի արագը։ Այստեղ եւս արագած գիրքը, երբ որ գոկտագործե արագները, որ խրատներ են իմաստուն խոսքեր են, իբրև երևելի երևույթներ են, երևելի շոշափելի են եւ անոնց մեջ են սորվեցնելու նաեւ աներևույթը, հասցնելու նաեւ աներևույթին։ Եվ ադոնամարալ Գրիգոր Դաթևացին գսե, որովհետև արագներով գոկտագործե, արագներով կներկայացնե, ինչու, որովհետև արագը օգտակար է ըսված խոսքին եւ անոր բացատրության համար, որովհետև բամը պիտի ասե, երբ որ չեմ հասկնար այդ ըսվածը, պետք է որ բացատրվի ինձ այդ ըսվածը ինչ է։ Եվ երբ որ բարդ կտվի ըսվածը, անոր համարա պիտի օգտագործե օրինակ եւ այդ օրինակը կդառնա այդ երևելին։ Ինչպես երբ որ աշակերտին դակավի նորը սկսած դպրոցական տարիներում թվափանություն պիտի սորվի, թիվերը դակավին անհասանելի կրնան ըլլալ մտքին, պիտի օգտագործե ուսուցիչը կամ ուսուցչուհին առարգաներ։ Երբ որ այսօր 3 առավել 2 5 հասկացողությունը դժվար թե ըմբռնեմ, ուսուցիչը կամ ուսուցչուհին օգտագործե պատկերներ, 3 խնձոր, առավել 2 խնձոր, որ գնե 5 խնձոր, որ մե հետո երբ որ կսկսի ըմբռնել թիվ հասկացողությունը, այլևս գարիկը չունի այդ խնձորներուն, ամիջապես 3 առավել 2 գնե 5, նույնպես արագներու բարակային, օգտակար է խոսք ըսվածը եւ անոր բացատրությունը ըստ այնը փոխանցելու։ Երկրորդ, որովհետև արագը հասանելի է եւ հասկանալի է սիրելիներուն համար, մինչ անհասանելի եւ անհասկանալի է որոնց համար, օդարներուն եւ անարժաններուն համար։ Քրիստոս այդպես մի բացատրեր։ Եվ որ աշակերտները հարց տվին, ինչու մեզ է արագներով խոսիս, Քրիստոս ինչ ասա։
Ցեզի դրված է որ դուք հասկանաք, բայց անոնց ոչ։ Ինչու՞։ Որտեղ անոնք պատրաստական չեն սորվելու։ Բայց դուք որտեղ պատրաստակամություն ցույց տվիք սորվելու եւ անոր համար ցեզի երբ որ հիմա գսեմ արագը, նաեւ այդ արագինը մեջ են ցեզի գտամ այդ իմաստությունը, որպեսզի դուք կարենաք ըմբռնել ըսվածը, հասկանալ ըսվածը։ Իսկ օդարին համար անիկա գտվի պատմություն։ Չիալ հասկանար ինչ մասին է խոսքը։ Եվ որ գսենք այսօր, անուշ լեզուն օծը ծագեն գանե։ Այս մարդանգյան խելացի, որ իր կրբանեն 10 հոգիներ դուրս կանե։ Արտահայտություններ են, խրատական խոսքեր են։ Բայց եթե եք չգարնամ հասկանալ այդ բոլորը, ինձ համար ձիծաղելի գտրվի, ինձ համար անհասկանալի գտրվի, ինձ համար աներևակայելի վիճակներ գտնի, որ այս մարդը ինչ ասել ուզե։ Նույնպես ալ արագներու բարակային Գրիգոր Տաթևացին գսե, որովհետև արագները հասանելի եւ հասկանալի են սիրելիներուն։ Եվ այս բարակային սիրելիները ովքեր են, անոնք որոնք Աստծո սիրելիներն են։ Իսկ անոնք որոնք օդարներ են եւ իրենք օդարացուցած են Աստծո, հերացած են Աստծո։ Անոնց համար անհասկանալի է ըսված խոսքերը։ Դագամին, որովհետև արագը որպես երևելի օրինակ գոգնե աներևույթը ճանչնալու համար։ Արագը որպես երևելի օրինակ գոգնե որպես աներևույթը ճանչնանք։ Որովհետև երեք տեսակի խոսք կա գսե Գրիգոր Տաթևացին։ Խոսք կա, որ ընդհանուր է, բոլոր մարդիկ կխոսի, չէ, այսօր երբ որ մի արտահայտվենք բամը, կխոսենք, բամը գսենք։ Գանայր գսե արագավոր խոսք, արագներով ըսված խոսք, եւ երրորդ գանայր իմաստուն խոսք։ Առաջին խոսքը բոլորի համար է սիրելիներ, բոլոր մարդիկ կխոսին։ Մանուկը գծնի որոշ դարիներ հետո կսկսի խոսելու, բարեր արտահայտվելու, նախատասություններ ասելու, կսկսի խոսի, բոլորս կխոսենք։ Բայց նաեւ կա երկրորդ բաժինը խոսք հասկացողության, արագներով խոսելու արտահայտությունն է։ Եվ այդ արագներով խոսքը, որ գվերապերի անոնց, որոնք գաշագերդին, անոնց, որոնք աշագերդ են Քրիստոսի խոսքին։ Իսկ երրորդ տարբերակը խոսք հասկացողության, որ իմաստուն խոսքեր են, անոնք ալ գվերապերի գսե իմաստուններուն հատուկ։ Հետաքրքրականորեն երբ ուսումնասիրենք Սամոսները եւ արագները, ինչպես նաեւ երկերկոց գիրքը, Ժողովողի գիրքը, այնտեղ մենք կհանդիպենք, որ չափածո են, ինչպես բանաստեղծությունները չափածոներ են, այսինքն բարձ արձակ քրություններ չեն, նախատասություններ չեն։ Օրինակ համար մարգարեական գիրքերը քրություններ են, նախատասություններ են, պատմություններ են։ Արագած գիրքի բարակային, Ժողովողի գիրքի բարակային, Սամոսներու բարակային, երկերկոց գիրքի բարակային չափածոներ են։ Ինչու սակայն չափածոներ են։ Որովհետև Սամոսներու բարակային եթե չափածո են, որովհետև երկեր են, բանաստեղծություններ են երկվին, արարողության ընթացքին երկվին։ Անոր համար պետք է չափածո լան։ Իսկ արագներու բարակային չափածոներ են, որովհետև խրատական են, եւ որովհետև նաեւ այս խրատները պետք է որ մտքի մեջ մնան հստակորեն եւ անոնց մասին մտածվի, որովհետև այսօր դժվար է, գիտեք, այսօր դժվար է ամբողջ նախատասությունը երբ որ գսվի, դժվար է ամբողջ նախատասությունը միտքս բանել։ Բայց երբ որ չափածո ըսվածներ են, այդ չափածո ըսվածներ ավելի թյուրին են միտք բայել։ Օրինակ, առաջին նախատասությունը։ Ճանաչես իմաստություն եւս խրատ, իմանալ բանս հանջարով, վերջ, ըսավ խոսքը։ Ամիտ տղան, կամ իմաստուն տղան իր հայրը ուրախացնե, ամիտ տղան իր մորը դրկնություն է։ Չափածո։ Ավելի մտքին հասանելի է, ավելի մտքին թյուրին է ըմբռնել եւ ինչու՞ չէ նաեւ մտքի մեջ բահել եւ այդ մասին մտածել։ Եվ ադորամա որտեղ խրատական է, եւ այդ խրատականը լանուն համար պետք է որ չափածո ծևով գրված լան։ Եվ մեկ այլ ուրիշ հետաքրական բաժին մը գա Աստվածաշունչ Մատյանի մեջ, որ Աստվածաշունչ Մատյանի մեջ ունի 4 տեսակի քրության եղանակներ։ Այսինքն առաջին խոսքը երկար է, բայց միտքը չափածո է։ Օրինակ
Մովսեսի քիրքերը կամ Մովսեսի քրությունները ուղղված Իսրայելի ժողովրդին։ Երկրորդ, խոսքը չափածո է, միտքը երկար է, ինչպես Հոբի գիրքը Սամոսներ երկերկոց։ Խոսքը չափածո է, չափված է, բայց անոր միտքը ավելի երկար է։ Երրորդ տեսակը խոսքը եւ միտքը չափածո են, ինչպես Արագած գիրքը, Սիրակի գիրքը, որովհետեւ խրադական են, եւ վերջին չորրորդ խոսքը եւ միտքը երկար են, ինչպես Եսայի կամ այլ ուրիշ մարգարեական գիրքերը։ Այս մանրամասնությունները ինչու են սիրելիներ։ Այս մանրամասնությունները ինչու են։ Որովհետև երբ որ մենք կսերտենք Աստվածաշունչ մատյանը, այս մանրամասնությունները իմդի ունենանք, որոնք գոգնեն մեզ, գոգնեն ավելի հստակ պատկերացում ունենալու համար, որ Աստված խոսքը ինչ կուզե փոխանցել մեզի։ Չափածո են, երկար են, կարճ են, մենք կարևորը գարտանք Աստվածաշունչը, շատ ավելի գարտանք Աստվածաշունչը, բայց գոգնեն, ինչպես օրինակի համար, երբ որ Պետրոս Տուրյանը գուզենք կարդալ, եթե Պետրոս Տուրյանի մասին քեթ նվազագույն դեղեցությունը չունենք, դժվար թե հասկանանք, թե արդյոք ինչու Պետրոս Տուրյան գրած է բանաստեղծությունը, որում վերնակիրն է լճակ, լիճ, մստիկ լիճ, կացած է լճակին հետ կխոսակցի, իր մտահոգությունները գարետնի, իր դժվարությունները կգիսե, և ինչ կսե, ինչու ապշած ես լճակ, ու չեն խայդար կուալյակ, լճակը գապչի, մարդը գապչի, և ինչու խանթոտ չէ, ինչու, այսպես, գայդար չես կսե, ինչու գայդար չես, ինչու չեն խայդար կուալիկներ, ինչու այսպես գադղատ չեն, վարվորուն չեն, ինչու, և հետաքրական է, երբ որ այսպես մտածենք, գիտենք, գամ Պետրոս Տուրյանը խելակարեր է, որտեղ կացե գարդեք ուրիշ կորդ չունի, կացած է լճագին հետ կխոսակցի, բայց երբ որ գանտրատանանք և պահմը իմդի ունենանք, որ Պետրոս Տուրյան գդարաբեր անանկստութեն է, Պետրոս Տուրյան արդեն մահվան ճամպու մեջ, պիտի մահանա և փոքր դարիքին, և իրան ցավը, իրան տարաբանքը գուզե գիսել մեկումը հետ, և երբ որ գերտա լիճ, լճակ, և լիճը խաղաղ է, այսպես խանթավար չէ, անոր մեջ ինքզին կտեսնե, Պետրոս, ըսել համար թե ինչ որ վիճակի մեջ է ես կանցնիմ, կարծես նույն վիճակը թուն ունիս, և գտարնա իրեն խոսակից, Պետրոս Տուրյանին հետ գտարնա ցավակից, նույնպես ալ Աստվածաշունչ մատյանը սիրելիներ, և այս բարակային Արագած գիրքը, եթե պիտի սկսենք սերդելու, այս փոքրիկ մանրամասնությունները, եթե կարելի է ասել, այս դեղեցությունները գոգնեն, որ գիտնանք, իմանանք, ավելի թյուրին հասկանալի դառնա մեզի, որ հարաճիգա մեր շաբաթներում գալիք սերտողություններու ընթացքին, երբ որ տեսնենք նախատասություններ, չափածո, միտքեր, արտահայտություններ, խրատներ, որոնք ոչ թե միայն իրեն ժամանակից մարդոց համար ըսված խոսքեր են, այնև այսօր մեզ մեն յուրաքանչյուրին, որպեսզի մենք գալ, երբ որ կպատրաստվենք, քիչ անոր համար ըսվեցավ, կպատրաստվենք ու պետք է որ պատրաստվենք, ինչ բանի Քրիստոսի քալուստին, բայց ինչպես պատրաստվենք, երբ որ չեմ գիտեր ով է Եկովը, չեմ գիտեր ինչու պիտի գա, չեմ գիտեր ինչպես պիտի գա, և հետևաբար այս բոլորը ինձի կուտան արիտ մտածելու կյանքի մասին, քալիկ կյանքի մասին, որտեղ այնքան հետաքրքրականորեն Գրիգոր Դադևացին ներկայացուցած է, որ այս գիրքերը, որոնք նույն հեղինակի գրիչ են, եթե փխած գիրքեր են, Արագած ժողովողի երկերկոց, գիտեք ինչպես կներկայացնե Սելոման, որ Արագած գիրքը խրատներ են, մյուսներն ալ խրատներ են, բայց առաջին հերթին Արագած գիրքը կներկայացնե մեզի, ինչ, եթե ոչ հավատքի իմաստություն, հավատք, Արագած գիրքը երեխաներու համար, ոչ մանուկ դարիքի իմաստով, հավատքի մեջ, երեխաներու համար, որոնք հազիվ նոր են սկսած իրենց հավատքի կյանքի մեջ, իրենց պիտի տան հավատքի իմաստությունը,
Երկրորդ գիրքը ժողովողի գիրքը, երբ որ կսկսի ունայնությանց, որ այս ամբողջ աշխարհի դրվածքը գսե Սողոմոնի իմաստուն, ունայնություն է, բարավ է, փուջ է, անոր մեջ տեսնելու այս անգամ ինչը, անոր մեջ տեսնելու այս անգամ, որ մեր հույսը փոխանակ տնելու երկրավորին վրա, որ ունայնություն է, ապա մեր հույսը տնելու երկնայինին վրա։ Տեսեք, երևաբար հավատք, Արագած գիրքը, ժողովողի հույս եւ երկերկոց գիրքը ուրիշ բան չէ, թե ոչ Բոս Արաքյալի բարերով, հավատք, հույս, սեր, որ խորքի մեջ նաև երկերկոց գիրքը սիրո բատմություն մնե, որ մեզի կբատմվի Փեսային եւ Հարսին միջև։ Սիրո բատմություն։ Եվ այդ սիրո բատմություն ուրիշ բան չէ խորքի մեջ, եթե ոչ Աստուծո սերը, Աստուծո անախտ սերը, անփից մաքուր սերը հանդեպ մեղավոր մարդուն։ Եվ այնքան ադեն, որ չենք ցերպազատված, աշխարհիկ այս թրվածքեն, այնքան ադեն, որ դակամին չենք ցերպազատված, մարմնական այս գիրքերեն ու ցանկություններեն, դժվար թե հասկանանք Աստուծո այդ քերակույն եւ սրբություն սրբոց գոչված այդ սերը։ Անորոմար տեսեք, ինչպես քիչ աճեցավ Արագածի բարակային։ Եթե խրատական են օրինակներ կքաղե երևելի աներևույթը բացատրելու համար, նույնպես այլ երկերկոց գիրքը, ինչպես ժողովողի գիրքը, նաև երկերկոց գիրքը, օրինակը կքաղե Փեսայի եւ Հարսի դեսանելին է, երևելին է, անով ցույց տալու համար ճշմարիտ Փեսան եւ ճշմարիտ Հարսը, որ այս բարակային Հիսուս Քրիստոս ինք է եւ եկեղեցին իբրև Հարս ինք է, եւ եկեղեցին սելով կնշանակե հավատացյալները իրեն։ Եվ այս բոլորը մենք չենք կնար հասկանալ, այնքան ադեն, որ դակամին գարչած ենք, կապված ենք մեր մարմնական ցանկություններուն գիրկերուն, դակամին կապված ենք այս աշխարհիկին։ Եվ անորոշ տեսեք, ժողովողի գիրքը, Արագած գիրքը սկիզբը ինձ գուտա հավատքի այդ իմաստությունը։ Ժողովողի գիրքը ինձ պիտի դա ինչը, նախ ցերպազատվելու այս աշխարհային են, որովհետեւ ունենամ հույսը երկնայինին, որի հետո նաև ինձ կդրվի ինչը, այդ շնորհքը սիրո եւ այդ սերը հասկանալու եւ այդ սերը փոխադարձ նաև դալու այս անգամ վերադարձ առաստված։ Եվ adonamare որ հետեւաբար եկեք այս հասկացողությամբ պատրաստվենք։ Եվ ինչպես Գրիգոր Դադևացին ինք այդ սերդողութենեն, այդ ուսումնասիրութենեն առաջ իր աղոտ կգնե եւ Աստծո կխնդրե եւ գսե ղրգե Սուրբ Հոգիդ որպես ինձ դա իմաստությունը ըստ այնմ հասկանալու եւ բացատրելու նույնպես այսօր մեր աղոտ կլա սիրելիներ մեր աղոտ կլա որ Աստված ղրգե իր Սուրբ Հոգին որովհետեւ դա մեզի իմաստությունը ըստ այնմ գարտալու եւ հասկանալու Արագած գիրքը եւ մեզ առաջնորդելու այնպիսի ճանապարհով որ ամեն անգամ երբ որ սերդողության մեկ հատված միտի փորձենք սերդենք այնպես որ քաղելիք ունենանք անկե սորվելիք ունենանք անկե չսերդենք բարձաբես ժամը ամբողջացնելու համար չսերդենք բարձաբես դեղեցություններ ամփարելու համար այս սերդենք այնպես որ մեր անձերը փորձենք տեսնել այնտեղ ըսված խոսքերում մեջ մեր անձերը տեսնենք այնտեղ ըսված այդ խրատականներում մեջ որտեղ խոսքը նաև կվերապերի մեզ մեր յուրաքանչյուրին այսօր որտեղ երբեք Աստծո խոսքը սիրելիներ այժմիական խոսք է եթե Աստծո խոսքը երեք այսօր նույն եւ հավիտյան է ուրեմն կնշանակե Աստծո կողմէ դրված Սողոմոնին եւ Սողոմոնի քրիչով փոխանցված այսօր մեզ մեր յուրաքանչյուրին կնշանակե Աստված նաեւ այսօր խրատական մնե որ ուզե տալ մեզ մեր յուրաքանչյուրին ինձի եւ քեզի որպես իստայնը մենք հավատքի այդ իմաստություն ունենա հավատքի իմաստությունը որուն համար Քրիստոս գիտեք ինչ կսե իր ուսուցումներու ավարտին եւ որ գխոսի աշխարհի վաղճանի մասին
իրարանցումներու մասին, պատերազմներու մասին, սուտ մարգարեներու մասին, աբարդի նաև գիտեք ինչ կսե, երբ որ մարդու որդին կա հավատ պիտի գտնե երկրի վրա։ Տեսեք ինչպիսի հաստատում մգնե Քրիստոս։ Երբ որ մարդու որդին կա հավատ պիտի գտնե երկրի վրա։ Մեկ այլ ուրիշ դերում տեսե մարդոց մեջ սրտի մեջ են սերը պիտի ցամքի։ Եվ հետաբար որքան անհրաժեշտություն է հավատ ունենալու համար, հավատքի իմաստություն ունենալու համար, ինչպես Բողոս Արաքյալը լսել, հավատ կուրուկա լսել են, լսել Աստծո խոսքի քարոզուտեն են։ Հետևաբար արիթ օգտագործենք սիրելիներ, երբ առաջիկային հատված առ հատված պիտի ուսումնասիրենք Արագած գիրքը, փորձենք անոր մեջ տեսնել մեր անձերը, որտեղ մեզ յուրաքանչյուրին է ուղղված այնտեղ, եւ փորձենք սորվիլ անգել, քաղել, ըմփոշխնել հավատքի այդ իմաստությունը, որպես այդ հավատքի իմաստությամբ, այդ վստահությամբ կարենանք հույս ունենալ երկնայինին, ցերպասապելու երկրայինեն, երկրավորեն, աշխարհիեն, եւ անով նաեւ կարենալ ըմբռնել Աստծո սերը, թե Աստված որքան սիրեց ու տակավին կսիրե մարդկությունը, որ մինչև իսկ ղրգեց իր միածին որդին, որպեսզի ով որ հավատա անոր չգործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն ծեր աղոթքները այնպես մերեք, որ հառաջիկա շաբաթներում, սերտողություններուն համար, դերը ինք մեզ առաջնորդ է, դերը ինք մեզ դա իմաստությունը, որպեսզի իրապես շինի չլան, իրապես արժեն այն ժամերը, որ պիտի դրամատրենք, լսելու համար, թե Աստծո հոգին ինչ ունի լսելիք մեզ մե յուրաքանչյուրին։ Որտև այդպես ալ գսե Մարգարեության գրքի մեջ, հայտնություն Հովանու, ով որ ականջ ունի լսելու, թող լսե, թե Սուրբ Հոգին ինչ կսե։ Մենք ալբանանք մեր ականջները, պատրաստենք մեր ականջները լսելի դարձնելու համար, Աստծո խոսքին այդ խրատականները, որովհետև ինք ուրիշ բան չուզեր մեզ մե, եթե ոչ մեր դարձը, մեր փրկությունը, մեր ուրախությունը, որպեսզի ժառանգորդները դառնանք հավիտենական կյանքի։ Աստված ձեզ բոլորին հետ։ Բահավան ամենայնի Քրիստոս, աչքո Հովանի լիցի վերամեր, իդվե եւ իքիշերի, ինստիլի դան իքնալի ճանապարհ, ինընչել եւ իհարնել զիմ երբեք սասանեցայց եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս ամեն։